Սարգսյան Լյովա, Սարգսյան Միսակ Քոչարյան Արմեն 2017-ի ձմեռային զորակոչը մեկնարկել է նախատեսված ժամանակացույցի համաձայն առանց խնդիրների և շեղումների։ Զինվորական կոմիսար Գագիկ Խաչատրյանը նշում է զորակոչին նորակոչիկները կազմ ու պատրաստ են ներկայացել։ Առողջության հետ կապված խնդիրները չեն անտեսվել, դեռ նախազորակոչային շրջանում են իրականացվել զննությունները։ Արդեն 4-րդ զորակոչն ենք ուղարկում, խումբը ընդհանուր խնդիրներ տենց այս օրվա դրությամբ չունենք։ Ավելի շատ պատանները սենց ասած ձեպտում են այսօր անթերի լինեն, նաև դա անբժշկական ազնվորի աշխատանքներից է երևում, իհարկե երեխեքը սենց ասած տրամադրված են ծառայության։ Զինկոմիսարիատում պլանավորված աշխատանքները կատարվել են պատշաճ։ Գյումրու զինվորական կոմիսարի փոխանցմամբ զորակոչային տարիքի տղաների մոտ ազգային բանակում ծառայելը պատվի հարց է դարձել։ Այս զորակոչին ևս Ռուսաստանի Դաշնությունում բնակվող երիտասարդ Նիկնակամ վերադարձել և մեկնում է ծառայության։ Մի քիչ հուզված եմ, ճիշտ ասած, բայց թե ճանապարհում ենք, էլի բալես, մեր երկրի խաղաղության համար։ Մաղթում եմ եւ հաջողություն, խաղաղություն լինի մեր Հայաստանին։ Դուք խաղաղություն լինի մեր ազգին, բաբշե, չգիտեմ ինչ ասեմ, դուք երեխեքը բարով գնան, բարով գա։ Մաղթում եմ անամ, խաղաղ երկինք, առողջություն ու բարի վերադարձ, բարի ծառայություն ու բարի վերադարձ։ Մինչ տղաները պատրաստվում էին մեկնելուն, Գագիկ Խաչատրյանը ծնողներին տեղեկացրեց 2017-ի նորամուծությունների մասին։ Դրանցից մեկի համաձայն հանրապետական հավաքակայանում նորակոչիկներին վիճակահանությունից անմիջապես հետո նախքան համապատասխան զորամասեր հասնելը տրամադրվում է զինվորական հանդերձանք, իսկ քաղաքացիական հակոսները վերադարձվում են ծնողներին։ Հաջորդ նորությունը վիճակահանության հետ է կապված։ Եթե մեկ ընտանիքի 2 տղա է մեկնում ծառայության, ապա համաձայն նոր կարգի նրանցից մեկին է թույլ տրվում մասնակցել պայտադիր վիճակահանությանը, ցանկության դեպքում սակայն նրանք կարող են վիճակահանությանը մասնակցել առանձին։ Փաստաթղթերի մեջ երևում է, որ իրենք 2 եղբայր են և եթե ցանկությունը կար արդեն հանրապետական հավաքականում, իրանք երկուսով ծառայում են մի զորամասում, ըստ իրենց ցանկության։ Եթե կուզեին, ամեն մեկը կար ունենք նաև դեպքեր, որ ամեն մեկը իրան էր քաշել, ընկել էին տարբեր տեղեր։ Երբ ամեն ինչ պարզաբանված և հստակեցված է, 18-ամյա պատանիները հրաժեշտ են տալիս զինկոմիսարիատի բակում հավաքված ծնողներին, հարազատներին և ընկերներին, իրենց հետ տանելով բարեմաղթանքները, խորհուրդներն ու զգուշացումները, և վերջում գրկախառնություններ, արցունքոտ ժպիտներ և բարի երթ դեպի նոր կյանք։ Մարիամ Խալաթյան, Արման Գասպարյան, Օրագիծ։